Ես զոհվածի ծնող եմ, շատ շնորհակալ եմ պարոն Իսախանյանից, շատ հարցեր են եղել, որ ես որպես զոհվածի ընտանիք, համ պես ասա զոհված, համ տղես ասա զոհված, Որտեղ է զոհված։ Ջաբրայի 20 թվին զոհվել, պարոն Իսախանյանից շատ շնորհակալ եմ, ինձ հարցերով օգնել է, բայց ինձ հարց ունեմ, եթե հնարավոր է, իմ երեխուն կարաք Արտաշիրում անեք։ Որտեղ է հողարկավորը։ Հողարկավորը է եղել Հադրութում, Արտաշիրում եմ արել Ստեփանակերտ, հիմա Ստեփանակերտում մի հատ ծաղիկ ես չեմ կարող խոնարհվել։ Գիտեք, այդ շատ նոր հարց է դրան, պետք է առանձին, դա այս սենց հրապարակային քննարկելու հարց չէ։ Ես կարամ Գագիկ Իսախանյանի հետ խոսամ, տա Աստված հաջողություն Որովհետև գիտեք, տենց լինեք ու ես այդ հարցը առանձին մի հարցով չեն կարա քննարկենք, դա ավելի լայն հարց է, դրա համար եմ ասում, չեն կարա սենց մի հոգով։ Ու մեկ է սենց մի բան, իմ զոհված տուն 10 միլիոն դրամ, որ բոլոր զոհվածներին երևի տվել են, այդ 10 միլիոնով տուն են առել, տուն եմ առել Չարենցավանում, իմ տղաս եղել է պատերազմում, ամուսինս։ Որ թվին եք տեղափոխվել։ Մենք 23 թվին եք տեղափոխվել, ամսի 27-ին։ Բա հետո, հետո։ Բայց 22 թվին, որ այդ գումարը տվել են, 21 թե 22 թվին, մենք այդ տունը առել ենք, ասել ենք մեր երեխուց հիշատակ մնա։ Ու այդ տունը գցել եմ տղուս անունով, իմ տղաս պատերազմած, բայց համ հարցիս է զրկվել այդ գումարից, այդ 4 միլիոնից, համ տղես, եթե հնարավոր է ձեր պաշտոնը որ լինի, կօգնեք այդ գոնե այդ գումարով հողամաս վերցնեմ իմ համար։ Պետք է նայենք, որտեղ կարգավորումը նենց է, որ հասնում են նրանց, ովքեր չունեն անշարժ գույք Հայաստանի Հանրապետությունում։ Բայց պարոն Փաշինյան, իմ զոհված տղու գումարը ես հասկացա ձեզ, հասկացա առանձին կնայենք ձեր հարցը, որովհետև այնտեղ հանձնաժողով կա անհատական հարցեր քննարկելու, այդ հանձնաժողովով մի հատ փորձենք հասկանալ, ինչ լուծում կա։ Հիմա չեմ կարող Աստված հաջողություն հնարավոր է, ես պարոն Իսախանյանին մենք զանգեմ ասել։